Հանրապետությունում 370 հակակրկտային կայաններն այս տարի արձակել են 650 000 կրակոց։ Այս թիվը երրորդ անգամ ավել է նախորդ տարվա նույն ժամանակահատվածի կրակոցներից։ Արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչ Արմեն Կարապետյանի խոսքերով գյուղացիներին կրկտային ռիսկերից ապահովագրելու համար պայմանագիր է կնքվել նաև մասնավոր հակակրկտային կայանների հետ։ Սեփականատերը մնալով հակակրկտային կայանը իր սեփականության ներքո հանձնում է արտակարգ իրավիճակների նախարարության կառավարմանը, տույս մեր օգտագործման ու կառավարման։ Այս տարի կարկուտից տուժել են հանրապետության բազմաթիվ գյուղական համայնքներ։ Արագածոտնի հակակարկտային ռադիոլոկացիոն կայանն աշխատում է 24 ժամյա ռեժիմով։ Կարկուտը միանշանակ կանխատեսել հնարավոր չէ, սակայն կայանի տնօրեն Սամվել Աղայանը վստահեցնում է, այն հնարավոր է կանխարգելել։ Կանաչ գույնը արդեն դարձավ բաց կապույտ։ Այս տեսանդայի դանշանում է, որ ամպը սկսեց ուժեղանալ։ Սա արդեն պոտենցիալ կարկտավտանգավոր ամպ է։ Համաձայն այս մեթոդի մենք 20 րոպեից մինչև 30 րոպե առաջ, մինչև ամպը կհասնի պաշտպանող տարածք հակակարգտային կայանի վրա, սկսում ենք ներգործությունը։ Այսինքն արդեն այս պահից այս կայանները, որի ուղղությամբ շարժվում է ամպը, մենք միացնում ենք, սկսում են կրակել։